Ողջույն սիրելի հայրենակիցներ։ Օրվա զարգացումները Հայաստանում եւ արտաքին աշխարում կքննարկենք Ազգային ժողովիական เบվերի Խորթի անդամ պարոն Գարեկին Չուկազյանի հետ՝ բարձ դես պարոն Չուկազյան։ Պարոն Չուկազյան, երեք ադրբեջանի պաշտպանության նախարարը կոչ արեց ադրբեջանի զինված ուժերին պատրաստ լինել արցախում ցանկ գիր առելու նաև հայաստանում երևանում տեղի ունեցավ անվտանգության խորթի նիստ որից հետո հայտարարություն տարածվեց որ ադրբեջանը հողն է նախապատրաստում ապերազմական գործողություններ վեր սկսելու համար բայց չէ որ մենք կարծես թե շափատներ առաջ դեռ անգամ մի քիչ մեկ շափատ առաջ ամենայն դեպս իղպարության եւ խաղաղության դարաշրջան էինք ածում, մեր իշխանությունները պատրաստ էին ամեն փաստաթուղթ ստորագրել միայն թե հասնեին այդ, այդ սուրբ նպատակին։ Ինչ տեղի ունեցավ։ Պետք է հասկանանք, որ այն ինչ որ տեղի ունեն Մարսախում, Հայաստանում, այս երկովկասում, դա առանձին ինչ որ իրադարձություններ չեն, որոնք ինքնուրույն դրամաբանությամբ են զբա Ա, զարգանում, այլ շատ ավելի մեծ համատեքստի դրվագներ են եւ ակնհայտ է որ ռուս-ուկրաինական այս պատերազմը որը ընթանում է, որوشակերեն ազդում է բոլոր տարածաշրջանների վրա եւ ոչ միայն այս երկովկասի վրա։ Մենք տեսնում ենք լարումներ նաեւ بالկաններում, մենք տեսնում ենք կամ շուտով կտեսնենք լարումներ միջինասիայում և շատ հնարավոր է որ անգամ այդ լարումները տարածվեն գլոբալ առումով կախված այն սցենարներից որով կզարգանա ռուս-ուկրաինական կամ արևմուտք-ռուսական հակամարտությունը այդ իմաստով պետք է փորձենք գնահատել թե ի՞նչ նպատակներ են հետապնդում այս փուլում ադրբեջանցիները իսկես չեմ վստահ այն որ ադրբեջանցիները ինքնուրույն չեն կարող այդ որոշումներին գալ առանց Թուրքիայի հետ նախև առաջ Ա, որոշակի քննարկումների եւ հետո նաեւ հաշվի առնելով ռուսական իրավիճակը ռուսների ռուսական զինվաճռերի։ Այս ամբողջը իրար հետ երբ որ նայում ենք հասկանալի է դառնում հատկապես վերջի օրերի նաեւ քարոշչական ֆոնը։ Եկեք անպայման դա էլ համարենք առազմական գործողություններ արդեն տեղեկատվական դաշտում արվող։ Մենք տեսնում ենք, որ շատ այսպես համակարգված ձևով միաժամանակ քարոջական տարբեր գործողություններ կատարվել էին եւ Թուրքերի կողմից եւ շարունակվում են այդ գործողությունները։ Ամեն օր մենք նորանոր երեք օրինակ այդ աուտանավերի խնդիրը, որի փթեթես ՍՈ 30-ները Հայաստանից գնացել են Ուկրաինա եւ այլն այդ այդ Օ, ո, որ border-ից ի սկզբանե թուրքական աղբյուրներից նույն ձևով Ուկրաինայում տեղի ունեցող այդ արտահայտությունները հակահայկական, որ մենք լսում ենք, դա հստակ ռոթուրքական լոբին է, որը այսօր -որ այս -որ Ուկրաինայում ինչպես միշտ եղել է, այնպես էլ այսօր գործում է, եւ նաեւ նպատակը որոշակիորեն թուրքական, այսպես արտարացումն է ՆԱՏՕ-ի համագումարից հետո, որը եղավ այդ գաղգաթաժողովը ավելի ճիշտ։ Թուրքիան հստակորեն երևաց, չէ՞, որ ասենք, Բայդենը չհանդիպեց, ասենք, Էրդողանի հետ, ինչ կարող է Էրդողանը ցանկանում էր առանձնահատկություն ունենալ, շատերը այդ հանդիպեց, իսկ հետ չհանդիպեց։ Թուրքիան համարվում է ՆԱՏՕ-ի երկրորդ ուժը, եւ հիմա Փաստորեն էլ էլի հակամարտություն կա Արևմուտք Ռուսաստան, իսկ կա արև ա, ասենք Միացյալ Նահանգները, որ ՆԱՏՕ-ի առաջնորդն է Փաստորեն, Թուրքիան կարծես ուշադրություն չի հատկացնում այն ուշադրությունը, որ կուն կուն զենալ որ էրդողանը ունենալ։ Եվ ահա մենք տեսնում ենք որ Թուրքիան, որ երկրկնակի խաղ է խաղում, մի կողմից դատաpartում է Ռուսաստանի ներխուժումը Ուկրաինա, միշտ դատաpartել է ղրիմի միացումը Ռուսաստանին։ Հիմա փորձում է խաղաղապահ խաղ, խաղ միջնորդի խաղության միջնորդի աղավնու դերը իրեն վերագրել եւ դրապատճառով բացատրում է թե ինքը ինչու չի մասնակցում սանկցիաներին ռուսաստանի դեմ ասելով որ ինքը միջնորդ է ամենքեր փորձում է այդ միջնորդությունը իր վրա վերցնել բայց մյուս կողմից քանի որ նատոյում ինքը հասկանում է որ իր նկատմամբ շատ որոշակի վերաբերմունքի առաջանում որովհետեւ արևմուտքը Միացյալ Ռուսաստանի դեմ է հանդես գալիս իսկ Թուրքիան կարծես այդ արևմուտքի դաշնակիցներին լինելով մի կողմ է քաշվել եւ բոլոր քննարկներին որ ասվում է Միացյալ Նկարներ օրինակ դիմել էին որովհետեւ այդ հակա հակաօթային պաշտպանության համակարգերը S-400-ները Ուկրաինային դար մերժեց եւ այլ, եւ եսպես եւ դա որոշել որոշակիորեն հավասարակշռելու համար քարոշչական իրեն ֆոնը պետք ցույց տալու համար որ իբրև թե Թուրքիան կարող է երկրորդ ֆրոնտ բացել, երկրորդ ճակատ բացել ռուսների դեմ այսօր Կովկասում։ Մի բան որ մենք լսեցինք, չէ, որ ուկրաինական շրջանակներից իբրև թե Թուրքիան եւ Ադրբեջանը պատրաստվում են երկրորդ ճակատ բացել ռուսների դեմ։ Մի բան որ մենք ինենք որ այդպես չի, որովհետեւ նույն Ադրբեջանը գնաց դաշնակցային պայմանագի, հենց պատերազմի սկզբում կնքեց Ռուսաստանի հետ։ Հիմա գրմրում են իրար վրա, բայց այդ գրմրոցից որևիցե եական բան չի լինում, որովհետեւ իրենք առաջ են շարժվում, ռուսներն էլ չեն վերցնում հետ։ Այսինքն, այս իրավիճակը Ա, են 44 օրյա պատերազմից հետո ծստեղծված երբ որ Միացյալ համատեղ հաջող օպերացիա իրականացրեցին, հիշում եք երբ որ Շոյգուն հայտարարել էր, որ Թուրքիայի հետ հաջող ուրեմն օպերացիան ուրեմ արել Արցախում, դա Լավրովյան ծրագիրներ եւ Լավրովյան ծրագիրը փաստորեն իրականացվեց համատեղ։ Հիմա իհարկե այն դժերը, որոնք եկել են իբրև թե 5 տարով իբրե թե խաղապահությամբ իրենք բնականաբար իրեն շահերի համար են եկել եւ նպատակը այդ ուժերի այդ տեղ եւ նաեւ Սյունիքում հայտնվելու այն գլխից ռուսաստանը պատրաստվում էր այդ պատերազմին ականհայտ էր բոլորի համար հիմա եւ համակային ճանապարներ ուզում ապահովել ռուսաստանի եւ ตุրքիայի միջեւ այն դեպքում երբ որ արևմուտքից կարող է բլոկադա ստանա այն ինչ որ ստացել է հիմա հիմա ตุրքիան ռուսաստանի հետ ունեն Եսպես ասած շատ հետաքրքիր հարաբերություններ, որովհետև որ Օրվակեսը կարող են համագործակցել, մյուս կեսը կարող են անգամ որոշակյալին հակադրության մեջ լինել, որովհետև նույն բայրագտարների տալը, ասենք, Ուկրաինային <coughs> პარբերաբար դա հակառուսական քայլ է, որը Ռուսաստանն է կուլ ե տալիս։ Մյուս կողմից ինքը իր մամուլի միջոցներով որոշակյալին Ռուսաստանն եկա դունեմ հակաթուրքական որոշակի ռոպագանդա սկսել է։ Բայց մենք պիտի հասկանանք, որ ես սեր ապտելություն հարաբերություն ռուսաստանի եւ ตุրքիայի միջեւ եղել հակաբնական ա եղել իրենց սերը եւ մուսկովից շատ առումներով բնական է իրենց ս այսպես ասած հակամարտությունը չէ նայ վ հակամարտությունը որ ասենք լինում է բարբերաբար այդ երկրների պատմության մեջ մենք տեսել ենք նույն 20-րդ դարում քանի անգամ այդպիսի սեր ապտելություն հարաբերություններ եղել հայրը պիտի այդ պայմաններում հասկանան որ այս հարաբերություններից իրենք շահող չեն <coughs> մենք կօգտsnող ենք բոլոր դեպքերին որովհետև դեպ մենք մեր շահերը պիտի ամեն դեպքում առաջ տանենք իսկ երբ որ մենք փորձում ենք այսպես ասած կոգ այդ կոգների մեջ բարեկամ կոգում գտնել միշտ դուք ուժեր ու ներում ենք հանդես գալու։ Պանչուկյան, ես այդ ադրբեջանական տարածած կեղծ լուրերի դեզինֆորմացիային փորձ ավելի ուշ էի ուզում անդրադառնել, բայց քանի որ խոսքը բացվեց, եկեք ամփոփենք այս թեման փակենք։ Դուք նշում եք, որ տարածվում է այնտեղ ադրբեջանական լոբինգի կողմից իբրև հայերը սու 30-ներ են ուղարկում, իսկ ադրբեջ իսկ մեր հասարակության համարել դեմադրված այդ ռադայի անթամի կողմից այն հիտը որ իբրև Ուկրաինան կողմ է որ պիսի Արցախի վրա լինի հարցակում Ադրբեջանի կողմից հիմա եկեք հասկանանք եթե դա ուխված է արտաքին աշխարհին ինչ որ բան պատուցելու այսինքն գլոբալ խաղաթողները արևմուտքը եւ այլն հասկանում են կարծում եմ թե Թուրքիայի թե Ադրբեջանի քաղաքականությունը նրանց շահերը եւ այլն իսկ չեք կարծում որ սա ավելի շատ կարող է ուխված լինել նախ այս երկրների ներքին հասարակ հասարակությանը, որովհետև տևական տարիներ տարվել է սխալ քաղաքականություն այս ժողովրդերին, կարծես դարձրել են արհեստական կիսաթշնամիներ, միմյանց մի դեմ քվյարկություններ եւ այլն, շահերի կեղծ բախումներ են ցույց տվել, բայց հիմա երկու երկում էլ կամած-կամած հասկանում են, որ մենք նույն նավի մեջ ենք եւ մեկի հաղթանակով է պայմանավորված մյուսի ազատագրումը, տվյալ դեպքում ուկրաինական հաղթանակով, եւ արդեն այստեղ էլ շատերս խոսում են, որ Ադրբեջանը եւ Թուրքիան նրանք ամենևին Ուկրաինայի դաշնակիցները չեն, այլ Ռուսաստանի Ռուսաստանի դերը մեր վրա դաշ մեր հետ դաշնակցային չէ եւ այլն։ Այսինքն հնարավոր է որ սա նրա համար է, որ նախ հասարակությունները պատրաստվեն ավելի խորը ճշտավանքի եւ որպիسի, դրդեն, որպի, որպի, որ պիսի դրթ են, որ որ պիսի Հայաստանը իրականում զորք ուղարկի Ռուսաստանի հետ Ուկրաինայun գործողություններ անելու համար։ Տեսեք, ես ուզում եմ հիշեցնել, որ 20-րդ դարում այն պայմաններում, երբ որ Հայաստանը օկուպացված էր, Խորհրդական միության կազմում լինելով, ինքը օկուպացված երկիր էր։ Մենք հիմա շատ լավ ենք հասկանում, չէ՞, այդ բոլորը ինչքան կանգախություն ուներ եւ ամեն ինչ որոշում էր մոսկվայի կողմից։ Եթե նայենք զարգացմանը, զարգացման, զարգացման հետագծին 20-րդ դարում ինչպես եղավ։ Սկզբից ռուս-տուրքական բարեկամություններ, խորթայնության առաջի ծմման հենց ընթացքում, հետո սր, սր, սրվեց հարաբերությունները ռուս-տուրքական, հատկապես երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, երբ որ ՆԱՏՕ-ի անդամ դարձավ Թուրքիան եւ Թուրքիան նոր դեր ստանձնեց, հաստորեն այսպես միշտ էլ այդ փորձել է քեմալիսներ միշտ փորձել են արևմուտքին վաճառեն իրենց որպես ռուսաստանի զսպող ուժ եւ իրենց որոշակյալ 20-րդ դարը դա հաջողվել է անել դրashնորի պահպանվել են իրենք առասարակ որպես պետություն եւ պետության նատոյի մեջ լինելու եւ անվտանգության եւ մենասած ամեն ինչի հիմքում ընկած էր այդ սարը պատերազմի դրամաբանությունը որ իրենք ռուսաստանի դեմ են Հիմա երբ որ Ռուսաստանն ցուլացավ, այսինքն խորթայնությունը երբ փլուզվեց, այդ ժամանակ Թուրքիայի դերը նվազեց։ Եվ Թուրքիան չեր կարող մի դերը վերագրնել։ Այսինքն ինքը որոշակյալ ընկած է Ռուսաստանի դեմ մի դերը կատարելուց։ Հիմա, քանի որ Ռուսաստանը նորից ցսել է, թանկ ներկայացնել Թուրքիան փորձում է այստեղ նորից նոր ի, իրեն է, դերը թանկ վաճառել արևմուտքին, որը ինքը կարող է զսպող օղակը լինել, բայց քանի որ դեռ 20 տարում արևմուտքի հարաբերությունները Թուրքիայի հետ սրվել են բոլոր առումներով, որովհետև Թուրքիան իրեն որպես դաշնակից արդեն ոչ թե Ռուսաստանի հետ, այլ, ասենք, նույն Իրաքում CD-ն եւ այլն ցույց է տվել որպես ոչ վստահելի դաշնակից։ Ասենք Իրաքյան պատերազմի ժամանակ ցույց տվեց ամերիկացներին որպես իրենք իրենց բազաներից Թուրքիայով մտնեն Իրաք։ Եվ եւ այս վերջի 20 տարվա ընթացքում Թուրքիայի նկատմամբ արևմուտքի վերաբերմունքում լրջագույն ռազմավարական փոփոխություններ են տեղի ունեն։ Այսօր արդեն ակնհայտ է, որ զսմանք քաղաքականությունը, որը միջև վերջերս Ռուսաստանի նկատմամբoverline մտք ու ուներ, նույն ձևով ուներ նաև Թուրքիայի նկատմամբ, որովհետև, ասենք, Հունաստանի ռազմական սնուցումը վերջի տարիներին, Հունաստանի ամբարապնդումը ռազմականի իմաստով, քրդերին ձենք տալը, այս բոլ, բոլորը խոսելու մասին, որ գոնե Արնվազան հարավային ուղությամբ Թուրքիայի նկատմամբ ճնշում գործունեություններ, ակնհայտ հակաթրքական արևմտքի կողմից եւ նախևառից միացյալ նահանգների կողմից։ Այսինքն իրենք Էրդողանի մասին Բայդենը բազմիցս արտահայտել է, որ ինքը պետք է հեռանա։ Եվ այդ ներքին լարումները, որ գոյություն ունեն, սա նոր չէ։ Անկամ Թրամփի օրոք, երբ որ հարաբերությունները անձնական մակարդակում լավ էին, ելի, ասենք, կոնգրեսի մակարդակում բավականին մեծ լարումներ կա Թուրքիայի եւ Ամերիկայի միջեւ։ Այսինքն ընդհանուր առմամբ, այս լարումը անթա տաճում է։ Հիմա Թուրքիան նույնպես ինչ զսման վիճակում է գտնվում, անկամ այս լարման ընթացքում ինքը փորձում է միջնորդ դառնալ, չէ՞, որը Ես կարծում եմ անհաջողության է մատնվելու, որովհետև ներկա անթած քրոս ուկրաինական դրա մասին երբ այսօր քոսենք ռուս-ուկրաինական հակամարտության թุลճի տալիս որ Թուրքիան հաջողություն ունենա գոնե առնվազն ար, ար, այս այս փուլում։ Մենք քոսենք դրա մասին։ Բայց Թուրքիան ամեներ փորձում է նոր աշխարակերտի ստեղծվելի գործարակում, որը մենք տեսնում ենք որ գույություն ունեցող աշխարակերտը պլուսվել է եւ նոր նորի մասին են արդեն խոսում։ Թուրքիան փորձում է իր դերը այդտեղ վերագտնել։ Եվ ինչպես որ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ Թուրքիան պատերազմի միայն վերջում հայտարարեց պատերազմ Գերմանիային, որբիշի իր տերը գրավի մակում միացել աշկերտի կազմակերպություն։ Այնպես լեսոր Թուրքիան չմտնելու այդպիսի լուրջ հակամարտության մեջ ը ռուսների հետ մինչեմ եմ ապահ որ չգիտակցի որ արդեն ռուսները բաժվում են այս պատերազմի վերջնականապես եւ այսօր քանի որ մենք խոսենք այդ սցենարների մասին որոնք հնարավոր են այս փուլում ի մի քանի սցենար կարող է լինի եւ այդ սցենարների դեպքում 튀րքիան տարբեր վարկ պետք է ծուցաբերի այն դեպքում երբ որ ասենք ռուսաստանը իսկապես էս սենարը որը ասեցի պարտվելու սենարում Թուրքիան պիտի իհարկե շատ ավելի հակառուսական քայլեր անի։ Իսկ հիմա այս գրմրոցները Ադրբեջանի իբրեվ թե ռուսների դեմ, որը Թուրքերի կողմից են հրահրվում, դա ընդամեն նրա համար է, որ արի մուտքին ցույց տա, տեսեք, տեսեք, ես դեռ ձեր կողմն եմ։ Վանչու քազյան այսօր հայտնի դարձավ, որ և, իշխանությունները նորից հայտարարել են, որ պատրաստ են կնքել այդ նոեմբերի 9-ին հաջորդող այդ փաստաթղթերը, ստորագրել։ Չէ կարծում, որ սա ոչ միայն Թուրքիայի կողմից է դրթվում այս վիճակը, այլ հենց ռուս-թուրք-ադրբեջանական միացյալ քաղաքականությունը արագ հասնելու այն պայմանավորվածություններին, որ իրենք ունենին, հիմա թե փողով էին դա իրականացնել թե ինչ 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 շահերով, բայց արագորեն հասնել, քանի որ կողմերը հասկանում են, ինչ է տեղի ունենում, ինչ զարգացումներ կարող են լինել Ռուսաստանի պարտության դեպքում, ինչը շատ կանխատեսելի է դառնում։ Դեսեք, իհարկե Ռուսաստանը, ես արդեն ասացի, որ ցամաքային ճանապարհը դեպի Թուրքիա բաժնելու խնդիր ունի եւ իր վերահսկողությամբ, ի դեպ նկատեցիք, որ իր Իրանի եւ Ադրբեջանի այդ ընդրանքային ճանապարհը նախճեվանո միացնելու Իրան դրանով փաստորեն շատ պարադոքսալ կերպով իր վերահսկողության տակ վերցրեց ա, Ադրբեջանի կապը Թուրքիայի հետ։ Եվ դրանով փաստորեն այն լարումը, որը Միջանցքի վրա, Մեգրո Միջանցքի վրա կար, նա փաստորեն ցույց տվեց, որ ա, իր ուժերի շապով, որ դա ռուսների ձեռք անգնի այդ վերահսկողությունը։ Այսինքն մենք տեսնում ենք, որ այստեղ մեյուրի շորցող ակտոր կա դա Իրանն է որ էս հենց վերջերս էլ նոր հայտարարություն են կսեցին որ հեղապության պապաների պամանների կո, կորպուսի կողմից որ իրենք չեն հանդուրժի որևիցե զով Հայաստանում ազգանային որևիցե փոփոխություն այդ նշանակում է Սյունիքի այդ կապած նախ եւ առաջ հայտարարություններ այսինքն Իրանը շատ հստակորեն այդ խնդիր ունի երկրորդ պատճառը որով Ռուսաստանը հատկապես Սյունիկում իր ներկայությունը ուժեղացրեց patriotism-ով։ Դա խցան ստեղծելներ Իրանի համար գազի ճանապարդը դեպի Եվրոպա ուղղելու համար։ Մենք ցайլենք շատ լավ հասկանում են այս օր, որ, որտեղ գազի հարցը Եվրոպայի համար շատ էական նշանակություն ունի եւ Հայաստանը հնարավորություն կունենար Իրանից այդ գազը հատկապես պատժամիջոցները հանվում են արագ ճեւով Իրանից մենք կկարողանանք այդ գազը շատ թեշտությամբ մեր վրայով տեղափոխել այդ տեղ ռուսական զորքերի հայտնվելը որ խցանման նպատակով է։ Այսինքն ռուսները այո ունեն որոշակի շահեր որով իրենք փորձում են այս լարումները, որը պահպանվում է, եւ ստիպելով Հայաստանին որ նոր ինչ որ պայմանագրեր կնքի եւ այդ ճանապարները սարքեն məghrու վրայով, դրանով ապահովել սեփական շահերը։ Էդտեղ ոչ մի հայկական շահ չկա բնականաբար, էդտեղ կա ադրբեջանական, ռուսական, թուրքական համատեղ շահեր։ Բայց դա չի նշանակում, որ ինչ որ պահերում ավելի գլոբալ արումներով ը չեն լինելու հակասություններ Թուրքիայի եւ Ռուսաստանի, ինչպես նաեւ Ադրբեջանի դրսեստանի միջեւ։ Դա ավելի բարդ է պատկերը, քան զուտ ասել, որ միայն սա է կամ միայն նա է։ Միաժամանակ եւ սա է, եւ նա է։ Եվ ուրեմն ընդհանուր կոնֆիգուրացիան զարգացումների կախված է լինելու, մենք պիտի հիմանանք, թե ինչ հնարավոր սցենարներ կան Ուկրաինական զարգացումներում։ Այն այս ժամանակ մենes ավելի հասկանալի կլինի, ն գործողություններ, որով Հայաստանը ինքն իրեն պետք է ապահովի։ Մինչ հասնենք ուկրաինական զարգացումներին, մի բան եմ ճշտենք, այս Իրան, Թուրքիա, այս տարածաշրջանային զարգացումներում ուրեմն Ջոզեփ Բորելը եվրոմիության այդ բարձրագույն ներկայացուցիչը հայտարարել է որ Իրանի հետ արդեն շատ մոտ են այդ միջպայման համաձայնագրի կնքմանը։ Իրանն է իր կողմից հաստատել այդ տվյալները, այժմ հասկանում ենք որ կնքումից հետո գալու է արդեն Embargo-ի, գազի, նավթի Embargo-ի հանումը, այսինքն Իրանական նավթը եւ գազը մտնելու են շուկա։ Պետք է կոսում ենք հյուսիս հարավ այդ ճանապարհի մասին, ինչպես դուք եք նշեցիք, բայց օրինակ ռոտերի կողմից հստակ ասված է, որ տեղի ունեցել պայմանավորվածություն, որ Թուրքիա, ԱՄՆ եւ Իսրայելը միասին պայմանավորվել են, որ Իրանական գազը Իրաքի քուրդիստանի տարածքով եւ Թուրքիայի տարածքով պետք է անցնի եւ հասնի Եվրոպա։ և Իմաստը չեղարկում է հյուսիս հարավ ճանապարը կամ միգուցե այս ֆոնի վրա է որ Թուրքիայում օրինակ 3 Շվեդիայի արտորս սննդահարությունը հայտարարել է որ վտանգավոր իրավիճակ է ստեղծվում եւ իր քաղաքացիներին խորուր տվեց լքել երկիրը կամ գնալ այդ սիրիական եւ Իրաքյան սահմանային հատվածներում չմնալ։ Նախ ասենք <mostly> ուրեմն Իրանական գազի խնդիրը, ինչքան կարևոր է այսօր ยุโรปայի համար եւ վստահաբար ինչքան արագ է դարձը ยุโรปան իր համար լույսի այնքան ահխացություն ռուսաստանից արակ կնգնի։ Այդ իմաստով որևիցեւ լուծում կգա դա ադրբեջանից, կգա աշիրից, թե իրանից, ยุโรปայի համար այսօր օրախնդիրը օր առաջ այդպիսի խնդիրները լուծել։ Բնականաբար այդ խոհակաշարը ինչ որ ձևով պիտի կառուցվի դեպի ยุโรปա եւ Թուրքիան այդ իմաստով որոշակի խոհակաշարեր ունի, որով ինքը կարողանա իր դերը որպես Գազային հապի նորից ուժեղացնել։ Չի ծածարվում, որ այդպիսի ծրագիր սկսվի իրականացվել։ Բայց եկեք հիմա նայենք, թե արդյոք այդ միակողմանի կախվածությունը, որով որ, որից Եվրոպան Ռուսաստանից ընկել է, հաստույն տարիներ շարունակ, չնկատելով հասել են նրան, որ ասենք որոշ երկրներ միջի վ 50% կախվածություն ունեն, իսկ ամբողջ եվրոպան, ասենք 40% գազի կախվածուններ Ռուսաստանից հիմա էլ փաստորեն խնդիրները շատ ականհայտ են։ Հիմա արդյոք եվրոպան չի հասկանում, որ Թուրքիայից այդպիսի ծանր կախվածության մեջ ընկնելը, վաղը միշտ Թուրքիան, որը անվստահելի գործընկեր է բոլորի մասներով, կարող էլ ինչ որ ձևով լծակ դառնալ գազը։ Արդեն քաղաքական լծակ դարձնել։ Հնարավոր հարցում եք որ դրա համար կարող են սրել, որտեվ հիշում ենք օրեր առաջել, որ աննախադեպ քանակությամբ զինում էին հույներին եւ քրդերին Ամերիկայի միացյալ դահանգյունակ։ Հնարավոր հարցում եք որ մի կողմից տարবি բանակցություններ Թուրքիայի հետ այս ուղղությամբ, բայց մյուս կողմից սրան իրավիճակը, որը իսկի ամեն դեպքում ակտուալ մնա հյուսիս քարտ։ Չէ, ես մի քիչ ուշձև եմ տեսնում։ Ես տեսնում եմ, որ գազի խնդիրը իրենք այո, պետք է փորձեն հիմա օր առաջ լուծել։ Հիմա եթե Հայաստանով դա չլինելու, ուրեմն ինչ որ այլ համակայն ճանապարհ պիտի փորձվի բացվել։ Թուրքիան այսօր այդ խնդիրը կարող է իր վրա վերցնել եւ Արեմտյանն է, ասած, իր դաշնակցի դերը ցույց տալ, որ ինքը շատ լավ կարողանում է կատարել։ Բայց ակնհայտ է, որ իր անվստահելի դաշնակից է, ուստի իրենից օր առաջ պիտի և, որցեն այդպիսի միան կողմանի կախվածության մեջ չընկնել, այդ իմաստով Հուսիս հարավ, Ղազամուղը, այսինքն այսպես թե այնպես Իրանից դեպի Վրաստանով եւ Սեվտովը վանցնող դա այսպես թե այնպես օրակարքում մտնում է։ Ուրիշած որ ռուսները այդը խցանում են ստեղծում Սյունիկում եւ փորձելու են ամեն կերպ քուլ չտալ որ այդ բանը տեղի ունենա։ Հիմա երկրորդ հարցը թե ինչու շվեդները հայտարարեցին որ լարում կա հյուսիսաբար հարավային Թուրքիայում ասենք Սիրիայի սահմանի վրա այդտեղ նույնպես հնարավոր է այի այդ ինչ որ ասեցի որ Թուրքիան որոշակի գրմրոցներ ցույց տա Ռուսաստանի նկատմամբ եւ ասենք նույն Սիրիայում որոշակի հակամար գիտենք որ առաջել կար այդ հակասությունները ռուս-թուրքական Սիրիայում այնտեղ միայն համագործակցություն չէր այնտեղ նաեւ իրար վրա կրակել են զոհեր են եղել եւ այլն այս առումով նույնպես Սիրյանն հիշ, Հարաֆայ Հուսսային Սիրյանն տարածքն որ է որտեղ այդ հակաստությունը կարող է նույնիս իրեն զգացնել այդ։ Ես կարծում եմ որ շվեդների այդ հազգուշացումները ավելի շատ կապված են դրա հետ, քան սա ուրիշ բանի հետ, որտեղ Գազա մուգի այսօր աշխատելը դեպի Եվրոպա, եվրոպացիներին, Թուրքիային եւ Իրանին բոլորին ես բայն ձեռնտու է։ Ոչ նորից եմ ասում երկարաժամկետի մեջ ոչ Իրանն է վստահում Թուրքիային, որ កախման մեջ ընկնի Իրանից, ոչ էլ Եվրոպան է ուզում այդ կախումը։ Դրա համար Հայաստանի ᐸհը, Գազամուղների ապապանվելու է որպես կարևոր եւ ճանապարհների ոչ միայն Գազամուղի և պատմության ընթացքում մշտապես Իրան եւ Թուրքիա այդ տարածաշրջանում ģերակայության խնդիրը միշտ եղել է եւ միանգամայն ճիշտ է, որ երբեք Իրանը չի ցանկանա Թուրքիային այդպեսի մեծ լծակ տալ իր հանդեպ։ Մեր կողմից եկեք խոսենք Գերմանիայի կանցլեր Շոլցի հայտարարության մասին, որտեղ նրանք ասացին, որ արդեն հաջորդ տարվանից փորձելու են ընդհանրապես այդ կախվածությունը ռուսաստանից ածուխի եւ նավթ։ Այս տարվա վերջից ոչ միայն կախվածությունը ածուխի եւ նավթի ներկրման հարցում եւ ոչ միայն մյուս մի տարի վերջացնել կախվածությունը ռուսաստանից գազային հարցում։ Հիմա ռուսաստանը նաեւ պահանջում է, որ գազ, գազ իրենից գնեն ռուբլով։ Ինչի ինչը նորից մերժվեց Գերմանիայի կողմից։ Ինչ է կարծումք ընդհանրապես այդ գազի գնումը, որը merjվում է ռուբլով եւ այլն, ինչ զարգացում կստանա։ Մենք խոսեցինք, որ պատերազմը ունի ռազմական չափում, ունի քարոշչական չափում, հիմա խոսում ենք տնտեսական չափման մասին պատերազմի։ Եվ որբիսի հասկանանք այդ էներգետիկ ճնշումները, գործիքները, որպես ռազմական ճնշման գործիքներ, շատ կարևոր է հասկանալ առասարակ ամբողջ պատերազմի դրամաբանությունը։ Մենք ուր ենք հասը եւ առասարակ ինչ ինչ, ինչ հերանակարներ կան այս հակամարտության զարգացման։ Եթե այսպես շատ մտարկումով ասենք, հնարավորին 3 տարբերակ։ Առաջինը դա պայմանականորեն կարող ենք կոչել սովետական միություն 2.0 տարբերակը եթե, այսինքն շատ քիչ հավանական է, բայց եթե ռուսաստանին հաջողվի օկուպացնել ամբողջ ուկրաինան եւ գալ ուղակի շփման ուկրաինայի ամբողջ սահմաններով մեկ դեպի նատոյի երկրները եւ այդպիսի օկուպացիան պիտի հետ հետեւի հնականաբար, նաև Մոլդավիայի օկուպացիան, նաև Վրաստանի օկուպացիան ես հայաստանի մասին այլևս չեմ էլ խոսում, որտեղ մենք օկուպացված երկիր ենք։ Ա, Հիմա, այս դեպքում ռուս ՆԱՏՕ-յական հակասությունները կտրուկ սնվում են, սրվելու են, շատ կտրուկ սրվելու են, եւ այդպիսի զարգացման դեպքում Բաքուը ՆԱՏՕ-ն և Ռուսաստան շատ հավանական է դառնում իր բոլոր аվերիչ հետևանքներով։ Երկրորդ տարբերակը՝ դա, ասենք Ռուսաստանի հայտարարակ պարտությունը կլինի ու Ուկրաինայում, եթե ենթադրենք, ասենք, ինչ որ խոշոր զորավ միավորում, զորավ միավորում ինչ որ, այսպիսի ձևով պատկերացնենք, որ շրջապատման մեջ է ընկնում եւ ոչնչացվում է ուկրաինացների կողմից եւ դա հանգեցնում է, ասենք, ռազմական լուրջ բարտության ռուսաստանի կողմից։ Այս մոտեցումը կարող ենք կոչել ղրիմի պատերազմ 2.0 մոտեցում, ինչպես որ 19-րդ դարի ղրիմի պատերազմում խայտարակ բարտություն ունեցավ ռուսաստանը կամ անգամ ճապոնիայի 1905 թվականի ուրեմն պատերազմի բարտությունը կարող ենք հիշել estebkum sa qarogev lerdjaguin khaykhayman yev rusastanin nersum vochmian rusastani asenk ukrainayi ankankhutsyan amrapandman suverenutyana nayev bolor nakhkin khortayin yerken harapetutyunneri aytvum nayev hayastani espes apagag utatsman shat arag qarogil napastel bayts nayev rusastani hents nersum թերհոմը շատ տարակ կարող է սկսվել թաթարստան, չեչնիա մնացած երկրները եւ այդ բaragայում ընդհանուր ուրեմն չէ որ այդ թիհնաստանի է բանը կա եւ ճապոնիայի հավակնությունները հերาวուր արելքում կան դա կարող է, է, է լի ա, ան սпасելի գլոբալ զարգացումների բերել քաոսի ու, քաուտիկ որը դժվար է ասել թե ինչից ինչ, ինչ կարող է ծնվել Եվ երրորդը, որը առավել հավանական է, առավել es 3-ի մեջ, դա դա իբրասած զինադադարն է Ռուսաստանի եւ ու Ուկրաինայի միջի, միջև, որևիցե սահմանով։ Դա կարող է լինի միջև Փետրվարի 24-ի սահմանը, որը կար, ասենք, Դոնբաս եւ Լուգանսկի հանրապետությունները եւ Ղրիմը Ռուսաստանի կազմում իսկ մնացած ուկրաինան ինչպես որ կար կամ դա կարող է մի ինչ որ մի նոր շահմանում տեղի ունենալ, ասենք մի քիչ ցախ, մի քիչ աչ, մի քիչ հուսիս, մի քիչ հարավ, դա չի էականը, բայց ասենք լինի զինադաթար ժամանակավոր։ Սա կարող ենք այսպես արովել հավանական տարբերակ լինի, որովհետեւ ինչ որ մի բախ պատային վիճակը եթե երկար շարունակվի երկու երկրների իրենք ի վերջո կարող են այդպեսի համաձայնության գալ ժամանակավորելի եւ դա դրան կհետեւի Սառը պատերազմ, որը սկսվել է արդեն, բայց շատ ավելի այդպես ուժեղ ձևով Սառը պատերազմ 2.0-ն։ Երեք այդպիսի սցենարներ են հնարավոր եւ այս երեքի դեպքում էլ մենք պիտք է նայենք ժամկետները կարողանանք հաշվարկել թե հա ես չմորանամ ասել որ այդ հակասությունների դեպքում եթե ՆԱՏՕ-Ռուսաստան հակասությունները կամ Ռուսաստանի քայքայման միанկամից քայքայման խնդիրը առաջանա միջուկային զենքի օկտագործման եւ միջուկային զենքի ժարարանգուտման հարցը դառնում է երկարեվուրագույն խնդիր եւ այդտեղ շատ կարևոր է հասկանալ, որ անսպասելի համաշխարհային պատահազմանկամ կարող է առաջանալ։ Էդ իմաստով արևմուտքը շահա գրգռված է նախև առաջ այդ երրորդ սցենարով, որըսի կարողանան ինչ որ ձևով մեղմել եւ անցնել Ա, անակոնդայի արևմտյան հայտնի սցենարին, որ խեղդում են, ինչպես խորթային մինյուտունն էին խեղդում։ Արդեն իսկ երևում է, որ մի քանի ամսից հետո Ռուսաստանում լրջագույն տնտեսական խնդիրներ են ծագելու, ինչեպ տարվա վերջ արդեն խոսում են 10-15 արնվազն տոկոսով կրճատման մասին տնտեսության հնարավոր է անգամ ավելի մեծ։ Եթե գազի, այ այստեղ գալիս են գազին, եթե գազի հարաբ գազային այդ արաբերությունը հանկարծ ընդհատվեն Ռուսաստանի այդ ինչ-ինչ պատճառներով, իմասած սցենարների պատճառներով ասենք եվրոպան միանգամից ծորցի հրաժարվել այսօրվա ռուսաստանի գազից դա նշանակում է որ ռուսաստանը ոչ 10-15% այլ իրեն միջոցների որով բյուջեին մտնում միանգամից ասենք ահրելի ասենք տոկոսով է հրաժարվում իսկ դա քայքայում եւ բողոքի առաջացնելու ահրելի ճափով հենց տնտեսական իմաստով ռուսաստանի ներսում Ուրեմն է սցենարը, ամեն սցենարը իր գազային քաղաքականությունն է ընդադրում իմ ասած սցենարները։ Եվ Ռուսաստանը իհարկե փորձում է ճնշման գործիքները, եթե հիմա Ռուսաստան ֆինանսական դեֆոլտի, այսինքն անվճարունակության արժե արևմուտքը կանգնեցնում, որ Ռուսաստան անվճարունակ չլինի, որից են տնտեսական գնում կատարելու կամ շարժ կատարելու կամ արտահանելու կամ ներմուծելու իմաստը ը Ռուսաստանը իր հերթին փորձում է ապրանքային ուրեմն դեֆոլտի առաջ կանգնացնել կամ ինչպես ասացի անվճարունակության, հա, ապրանքային անվճարունակության, որը եվրոպան չկարողանա իր ա, ա, ասինքն գազը ապահովել։ Սա պատերազմի, տնտեսական պատերազմի հարցությունն է եւ այս ռուբլուի մասին ամբողջ խոսակցությունները հենց դրա մի այսպես ասած դրվագնեն առջ քայլյան եթե վերցնենք մի տարբերակ այ្សែնշացներից որ անցնում ենք սառը պատերազմ 2 այդ տարբերակին եւ տեսնում ենք որ ռուսաստանի տնտեսությունը չի դիմանալու անգամ խորթային միության տնտեսությունը չդիմացավ սառը պատերազմին այն էլ հիմա ռուսաստանի այս քայքայված տնտեսությունը չի դիմանալու բայց մյուս կողմից գազազած կենթանունմանա աչուձախ են դեպելու բրփուրներից կարճելու համար հիմա մենք ունենալով մի ներսում մի քաղաքական վերնախավ, որը ռուսամետ է եւ ամեն ինչի պատրաստ է ռուսական շահերը բավարարելու համար մեր երկրի շահերի զոհ տալու։ Մենք որքան կկարողանանք դիմակայել այդ սարը պատերազմը որքան կտևի եւ արդյոք Հայաստանը ոթքի տակ չի գնա այս ընթացքում, եթե մնա այս իշխանությունը։ Ուրեմն նորից այն երեք սցենարները, որ ասացի, առաջին եւ երկրորդ սցենարի դեպքում բնականաբար, եթե արագ շատ արագ զարգացումներ են լինելու եւ այդ լարումները ոչ թե քչանալու են, այլ մեծանալու են այդ լարումները, եւ այդ պարագայում բնականաբար մենք չենք ունենալու երկարաժամկետ վատացում, այլ միанկամից արագ վատացում է լինելու ամբողջ իդավիճակի։ Հիմա նորից ասացի, որ դա MPC սենարներ չեն, որոնք որ արևմուտքի այս դեպքում համար, եւ ոչ միայն արևմուտքի, տեսեք, եթե ա ատոմային, պատ, ասենք, տակտիկական միջուկային զենք օգտագործվի Ռուսաստանի կողմից, ես վստահ եմ, որ անկում Չինաստանը եւ Հնդկաստանը եւ Թուրքիայի նման երկրները իրենց համար այդ անկայունությունը համաշխարհային բացասական է լինելու եւ Ռուսաստանը լրի մեկուսացման մեջ է հայտնվել, շատ արագ է լինելու այդ քայքայման ընթացքը։ Դրա համար այդ իմաստով ես չէի քննարկի այդ սենարները որովհետեւ հասկանալի է որ դրանք force majeure-ային ահավոր արագ զարգացող եւ այդտեղ ուխակի զարգացմանը մենք ինչ որ արձագանքելու արագությունն էլ չենք ունենալու լինելու է ուղակի force majeure-ային մաժոր վիճակ հենց հայաստանի նույնպես սարը պատրեզմի դեպքում սար պատրեզմի դեպքում եթե զինադատար եկնքում ռուսաստանում եւ ուկրաինայի միջև այդտեղ ես ընդածկը մի քիչ ավելի երկար կարող է դեպել։ Էլի այնպես չի, որ Ռուսաստանը տարիներով հնարավորություն ունենա այդպես այդ պատրազմին դիմանալ ինչպես խորհթային միությունը, որտեղ ռեսուրսները անհամապատելի են, քաղաքական գաղpharախոսական ռեսուրսներով էլ Ռուսաստան ոչ մի ռեսուրս չունի, հա, որը կարողանա իր ազդեցությունը տարածել, եւ ճշմարտան գործիքները բնականաբար կկչանան որտեվ Ուկրաինան եթե ինքը չկարողացավ այսպես ասած չնայած դա կներկայացի որպես հաղթանակ, ընդհանրենքա որ մենք Ղրիմը միացրեցինք Դոնբասին եւ այլ եւ այլն, բնականաբար իրենց ժողովրդին դա կկերակրեն, բայց ինչ որ ժառանգ հետո, երբ որ տնտեսական վիճակը գտրուկ սկսի վատանալ, ամբողջ ժողովուրդը կսկսի ողոքել, որտեվ հայտնի է որ եթե 30%-ից ավել սկսում է տնտեսությունը կրճատվել, ապա ժողովրդի ողոքը ըստ հաստաբար դու ունենում ես անգամ այնքսի այսպես ասած չոր տարածական ավանդույթներ ունեցող երկրում ինչպես Ռուսաստանն է մենք դա տեսել ենք Ռուսաստանը եւ Ռուսաստանը ինքը հեղափոխությունների երկիր է եւ հիմա էլ ո պոտենցիալ ունի եթե նման քայլ կայման տնտեսական անկման գնա եւ իսկ Սառը պատերազմ երկուսը այդ իմաստով շատ արագ կլինի եւ մի կարեւոր հանգամանք էլ ասեմ որ որը մուտքը հասկանալով որ ռուսաստանի իշխանությունը իդեմս պուտինի ունի անհավասար կշռված մի մարդու, որի ձերքին միջուկային կոճակը մնում է, պիտի չի կարող երկար ժամանակ ուրեմն տանել նման ուրեմն խենթի ուրեմն ներկայությունը աշխարհում որեն պիտի ամեն ինչ ավ օկնեն որպեսզի ազատվեն այդ ռեժիմից ռուսաստանում եթե սառը պատերազմ երկու լին դա չի լինի խորթային միության ասենք այն փափուկ սառը պատերազմը որը ինքն տեսել ենք այո հիշենք որ օրերից Ջոզեփ Բայդենը նույնպես նշեց որ Պուտինը չի կարող մնալ իշխանության Ռուսաստանում։ <coughs> Չնայած հետո հետ քեցին եւ այլ բայց հասկանալի էր որը խոսքը ասվեց։ Իշարը ասենք Քադաֆի եւ նման առաջնորդների Պուտինն էլ արդեն օրենքից դուրս հայտարարվեց ողջ աշխարհով մեկ։ Ես երբ հartsին չփտած խանեցի որ Հայաստանը ինչ ասենք հայաստանի այդ հինգերորդ շարասյունը ինչ այսպես ասած այ դեր պիտի խաղա Հայաստանում եւ ասենք ինչպես է ազդելու մեր ճակատագրի վրա բնականաբար մենք քաղաքական առումով մեր ներսում ունենք այդ հինգերորդ շարասյունը որը իրենց ամբողջապես մտածողությամբ ռուս են ինքը իրենք հայական շահերի հետ իրենց չեն նույնացնում Et drants mej et 560-ն շերտեր ունի։ Գիտեք, մի շերտը կա, որ այսպես լրիվ Մարգարիտա Սիմոնյան տարբերակ է, որ ավելի Հռոմի ጳጳից ավելի կաթոլիկ են։ Իրենք նախապես բան են անում, փորձում են գուշակել, թե ինչ կմտածի Պուտինը եւ փորձում են այդ Հաճոյանալ այդ տարբերակով։ Ես դրանց մասին առասարակ չեմ ասում, դա որած մեր ժողրդի համար ին, ինչքան էլ յան ազգան ունենա դրանք թշնամիներ են մեท համար որովհետեւ ամբողջ մարդկությանն են սպառնում եւ այդ պիսով նաեւ հայ ժողովրդի ապագային երկրորդ խումբը կա որոնք որ մի քիչ այսպես սպասողական վիճակում են լավ չեն կողմնորոշվում ինչ է կատարվում հա բայց այնուամենայնիվ հակված են ռուսաստանի դիտելու որ հա դե ռուսաստանը միշտ եղել է, միշտ է մի կլինի եւ այլն այդպիսի մտածողներ կան։ Եվ երրորդ խումբ կա, որոնք արդեն հասկացել են լինելով գործակալներ, վճարու, վճարում ստացողներ եւ այլն, ռուսաստանից իրենք հասկացել են, որ չէ, այստեղ ինչ-որ լուրջ բաներ կա եւ փորձելու են իրենք ուղակի ճողոպրել։ Եվ այդպիսի 540ներ էլ կտեսնենք մենք հենց հայաստանում, որոնք ճամբարափող կլինեն։ Այս ուզում եմ ասել այսպիսի շերտեր կան այդ 5-րդ Շարասյանի մեջ, ի տարբերտ և իշխանության ուղակներում կան եւ Պեսինքն գնալու փունանալու է ռուսական ազդեցությունը այնուամենայնիվ։ Այն սցենարները, որ մենք նկարագրեցինք, այլ սցենարներ ես չեմ տեսնում, եւ բոլոր սցենարները ի վերջո տանում են դեպի թուլացում։ Պարոն Չուխაძյան, եւ վերջին հարցը։ Դե ի դեպ ասեմ, դա չի նշանակում ռուսաստանի վերածում։ Ուղղի դա ի վերջո հանգեցնելու է ը ինչ որ մի այսպես ասած նոր տիպի ռուսաստանի հայտնվելու հա որը դժվար է ասել ինչ զամանակներում կլինի վերադառնանք վերջին հարթով հայաստան մեր խնդիրներին որերը առաջ Ադրբեջանը ինչպես նշեցինք դիմեց ռազմական ագրեսիայի գրավեցին իհարկե դժվար է դա գravel անկամ անվանել որովհետեւ գիտենք որ ռուսական խաղապահների կողով իբրև հայելային պետք է երկու կողմերը հետ հետ, հետ ընդհաց կատարեին սակայն հայկական կողմի խაფելով մի խոսքով եկան մտա փառուխ ու այնտեղ քարա գլուխ եւ այլն ունենք զոհեր եւ այլ իրավիճակը գիտենք հիմա Արցախում տեղի ունեցան ինքնաբուխ հավաքներ, ակցիաներ, ցույցեր երկու օր եւ այնտեղ քարտիկներ էր արդեն հայտնվում, որ ռուսական խաղապահ այդ կոչված կոնտինգրետը չկարողանում իր առաքելությունը կատարել։ Դրան հաջորդեց Արայիկ Հարությունյանի արակ այդ ռազմական դրության մտցնելը եթե հասարակության այդ ցույցերի ազատությունների սահմանափակումը բայց անգամ այս փոքրիկ ցույցը կարծես տեսնում ենք որ մի անգամից արձագանք գտավ Մինսկի խմբի համանախագահող երկու երկրները Ֆրանսիան եւ ԱՄՆ-ն այս անգամ արդեն կոնկրետ դիկորոշում հայտարարեցին եւ նրանք կոչ արեցին ադրբեջանի հետ քաշվել ելման դիրքեր որին հաջորդեց նաեւ ռուսաստանի ստիպված նմանատիպիկ հայլը եւ ապատեղեկատվությունը ի դեպ թե փարուխ պար, գուղա արդեն մեզ երքում է ա, հիմա ինչ պետք է լինի որը պետք է լինի արցախի եւ հայաստանի իշխանությունների եւ հասարակության պահանջը միջազգային կառույցներից նա տեսեք որ որպիսի մեր ժողովուրդը վերագրտնի ինքնի ինքնիշխանությունը եւ կարողանա ապահովել իր անվտանգությունը իր ձեռքով, հա ինչպես որ հիմա ուկրաինացիները իրենց ձեռքով, իրենց ինքնիշխանությունը կռում են։ Իրանք ստեղծում են փաստորեն նոր Ուկրաինա, որը շատ ազդեցիկ Ուկրաինա է լինելու առաջիկա տարիներին Եվրոպայում եւ նաեւ աշխարհում մեր ժողովուրդը բնականաբար այս ճափերը ունի, այդ կարևորությունն էլ ունի իր երկիրը, բայց իր ճափով շատ կարևոր դեր է կատարում եւ, և թերագնահատված է պատերազմից հետո մեր հատկապես այս վերջի ճակատամարտում որոնք պարտվել են, պարդվել, ենք, որ թե պատերազմը չի աբարծ այնպես տեսնում եք ինք շարունակվում է ավելի այսպես ծավալները փոքրացած, բայց մենք փաստորեն կորուսներ ենք ունենում, Ավ, նորից <coughs> ռազմական եւ տարածքային եւ մարդկային։ Ա ուրեմն այս պայմաններում Հայաստանը եւ երբ որ Հայաստանն ասում, նաեւ Արցախը նկատի ունեմ, որովհետեւ քանի այդտեղ հայ բնակչությունը ապրում է եւ մենք ունենք զորք այդտեղ կանգնած դա որոշակերեն հայաստանի հայաստան պարտาวորություններ ունի այդ տարածքի նկատմամբ եւ այդ ժողովրդի նկատմամբ ժողովրդի նախև առաջ նկատմամբ հիմա տեսեք այնտեղ խամաճիկ իշխանությունը ակնհայտ է որովհետեւ միայն խամաճիկները կարողային ասենք ճանաչում դոնբասի եւ լուգանսկի անկախության ընդունել, հետո սալյուտներ անել եւ հետո զարմանալ, թե ինչու ուկրաինացիները ասենք հակահայկական արտահայտություններ են անում։ Հիմա էլ այն դեպքում, երբ որ ամբողջ աշխարհը գիտի, որ ռուսական զորքերը ամենտեղից իրենց լավագույն, այսպես փորձառու ուժերին տանում են դեպի Ուկրաինա, այդ թվում նաեւ Արցախում այդպես խաղապահ կոչվածները ռուս-ռուս, նրանցից էլ են տանում Ուկրաինա։ Եվ բոլորը գիտեն դրա մասին։ Երևի պահին, ասենք Արայք Հարությունյանը դիմում է, որպեսի լրացուցիչ զորքեր գան։ Ավելի հիմար արարք, այսինքն դա ա, ոչ մի հանցագործություն, դա նա ինչպես սխալ է, ինչպես կասեն Նապոլեոնը, հա, Նապոլեոնի այդ հայտնի արտահայտությունը, ի՞նչ է որ դա սխալ է, դա բան չի, դա զուտ հանցագործություն չի, որտեղ հիմարություն է դպիսի բան ողանջել, այն պահին, երբ Ռուսաստանը կարիկունի ինչ զինվորներին։ Ա, բնականաբար այտեղ միակ լուծումը այսօր որովհետեւ մենք մեր անվտանգությունը ամրապնդենք դա դիմելն է որ մենք միջազգային խաղապահների հարցը լուծենք Արցախում եւ դա Մինսկի խմբի բնականաբար կազմի երկրները պետք է անեն եւ դրա համար այդ մոտեցումը այսօր ազգայն ժողովարական բեր հենց այդպեսի պահանջը տնում միջազգային խաղապահների պահանջ Արցախում։ Դա չի նշանակում, որ հայերը չպիտի պաշտպանեն իրենց։ Դա նշանակում է, որ մենք, մենք մեր արտակին կողմնորոշումները պիտի կտրուկ փոխենք, որովհետև առանց այդ հավասարակշռությունը վերականգնելու, որը մենք կորցրեցինք, ասենք բաթերասմի շրջանում մենք խոսել են մասին որ մես թույլ կտան խաղ տարիներ ունենալ տտեսյուն զարգացնել բանկը ինչ որ ռեֆորմի էն էլ ռուսական ռեֆորմի հա որ հեվոր, ռուսական բանկը <coughs> տեսնում ենք ինչ խայտարակ ռազմավարություն եւ մարտավարություն ունի եւ ինչ ինչպես ինչպես է կրվում այդ բանկը այդ ռեֆորմը պետք է իրականացնեն Հայաստանում իհարկե ոչ մի Հայաստանի այս ամբողջ փոփոխությունների եւ ամտանգության խնդիրների համար մենք հարգավոր են կողնորոշումը, որը մասին մենք տարիներ է խոսում ենք, որ Հայաստանը կարիք ունի այդպիսի կողնորոշումների։ Դերթի դա վերջով մենք տեսնում ենք, որ ռուսական այդ ռազմական կոնտինգենտը չի կրվում կոնկրետ հենց հիմա, երբ որ Արցախում ագրեսիա է իրականացվում, այլ հայկական զորամիավորումներն են կրվում եւ այդ կոնտինգենտի թվականակի ավելացումը, եթե անգամ դա պատկերացնենք թե հնարավոր լիներ թե ինչ էր փոխել ու Արցախում անհասկանալի է քանի որ խաղապահների ներկայությունը այդտեղ ավելի the speech իմաստ ունի քան կրվելու իմաստ ինչ ասեմ մյուս կողմից էլ մենք տեսնում ենք Հայաստանում խաղապահը ինքը նախ ճիշտը ապահտասվում այդ կարքավիճակին իրենք խաղաղապահ զորքեր չեն, դա օկուպացիոն զորքեր են, որոնք եկել են իրենց շահերը։ Ես դրա հավանում եմ ռուսական կոնտինգենտ։ Իրանց շահերը ապահովելու համար ես արդեն ասացի, որոնք են այդ շահերը։ Նախևառաջ այս տարածաշրջան գալը իրենց համար պետք է ապահովել իրենց ցամաքային ճանապարը եւ խցանել Իրան-Հայաստան հարաբերությունները Եվ շատ կարճ խնդրում եմ մի բանի լանդրադառնանք ԿՓ-ի կարկարում դեմքերից մեկը՝ падգամավոր Խաչատուր Սուքյասյանը հայտնեց, որ 30 տարի ինչ անում էին թողանեին, այլ ոչ թե գնային کازինոներում փողեր ապրտվեին, այլ մենք չենք կարող հավերժ մեր հարևանների հետ կրվել եւ մենք պետք է պատրաստենք եղբայրության եւ մեկս մեկի ցավով ապրենք։ Ադրբեջանցիների հետ չէ կարծում որ նման խոսելաձևը այս սուր բա, բարագայում միտեսակ կարող է նաև առանց այնն էլ մասնատված հասարակության թուլացած բանակին ել ավելի բարոյալ բարոյազրկել եւ թուլացնել։ Ա դա իհարկե շատ բարոյազուրկ մտեցում է, հատկապես հաշគնալով որ աշխարհում այսօր աշխարհը ոչ թե դե գնում է դեպի խաղաղություն, այլ գնում է դեպի լարում եթե այդ լարման ընթացքում այն երկները, որոնք իսկապես խախաղություն են ուզում, իրենք պիտի կծելու կարողություն ունենան, որ իրենցից վախենան որոշակի օրեն։ Այսինքն, եթե դու ասում ես, որ ես չեմ կծելու, հա, այդ չին շանակում, որ քեզ չեն կծելու։ Եթե հատկապես համով կտոր ունես, որը անպաշտպան է, ու անատամես քեզ ավելի լավ կկծան։ Այո։ Գիտեք, անգամ այնտեղսի առած հիշեցի էլի, որ օցը, օցի հետ ոչ ոք ընկերություն չի անում որտեղ ոցը կծում է հա բոլորին եւ գնում է աստոմոտ ոցը ասում է գիտեք աս, աստված ասում է ես ënկեր չունեմ էլի լավ կանես էս իմ թույնից ինձ ազատես որ ես կարողանամ աներություն անեմ էլի ուրիշների հետ ասում է լավ ազատեմ այդ թույնը հանում է այսինքն թունազերկում է ոցին եւ ինչ որ ժամանակ հետո աստված անտարում քայլելուց է ոցին է տեսնում Դա ասում է ոտիտակ անցած, ես իր վրա ով ասես քայլել է եւ այլն, խեղճուկը քրա, կոտրված աչքիտակ, կապույտներով եւ այլն, ասում է ինչ է պատահել, այո, դու ասում ես ես արեցի, ինչ որ ուզեցիր, հիմա ուր են ինգերները։ Ասում է դե հիմա հենց իմացան, որ ես գցել չեմ կարող, ով ինչ բան ու մեջ վրեժ ուներ, իմ վրեժը հանեց ինձից։ Հա ասում ես, ասում ես, բայց ես քեզ որ որ թույնից ազատում էի չեի ասում որ դու փշացնելը չես կարող։ Գոնե փշացնել կարող ես, չէ։ Այսինքն, ես ի՞նչ են ասում։ Մեր ժողովրդի ուղղեղը փաստորեն ուզում են հիմա այսպես զինաթափել, մեր հոկեբանորեն են ուզում զինաթափել, որ մենք բնազներից մեր ազատվենք։ Ասենք, գիտեք բաներ կային միջնադարում թլպատելու այսինքն գործողություններ էին անում, չէ՞, որ խեղճացն են մարդկանց, եւ հետո դրանից հետո տարիներով ապրում էին այդպես խեղճացած վիճակով։ Հիմա թլպատումը մտավոր թլպատում է կատարվում։ Մեզ ժողովուրդին փորձում են մտավոր թլպատել այս ամբողջ խաղաղասիրության դատարկախոսությամբ, երբ որ ամբողջ աշխարհը գնում է։ Եվ այն դեպքում, երբ որ մենք չենք ջախջախվել պատերազմում, մեզ ներկայացնում են, որ մենք ջախջախվեցինք։ Մեր բանակը չի ջարդջախվել։ ճաղ Մեր բանակը պատերազմի մղել եւ շատ պատվով մարտի կրվել են եւ հակառակորդը վերքեր ունի, լիզում է իր վերքերը։ Էնպես չի որ հակառակորդի համարեշտ է եղել այդ ամեն ինչը։ Բայց մեր ժողովրդին այդ ամեն ինչը ներկայացվում է որպես կատարյալ, այսինքն կապիտուլյացիա, որովհետեւ մի հատ ապուշ թուղթ են ստորագրել եւ ավելի շատ հող են հանձնել թղթով, քանզի մեր բանակն է հանձնել, բայց այդ ամենը բանակի վրա է դրվում, որի փիրեֆտը բանակն է հանձնել։ Ուզում եմ ասել այս մտավոր մանիպուլյացիաները մեր ժողովրդի հետ մենք պետք է իհարկե կարողանանք ամենքեր չզուգացնել։ Շնորհակալություն, <այայց> պարոն Չուկազյան, հետաքրքիր զրույց ունեցինք։ Չմոռանանք մենք ապրիլի 9-ի մասին, որ ապրիլի 9-ը այն օրն է, երբ որ ազգային ժողովական բևեր հենց մեծ ճորդին կոչ է անում դուրս գալ եւ ցույց տալ, որ ինքը իսկապես թል պատված ժողովուրդ չի, որ ինքը շատ լավ հասկանում է ինչ է կատարվել, դավադրություն ինչ որ եղել է եւ դրանով ցույց տալ, որ այդ սուբյեկտը գոյություն ունի հայերի մեջ, որոնք իրենց արժանապատվության տեր են լինելու եւ ցույց են տալու այն մանիպուլյացիաները, որոնք որցում են անել մեջ ժողովրդի հետ։ Շնորհակալություն։ Մեր եթեր ժամանակը ավարտվեց, կհանդիպենք ցտեսություն։